Տնտեսվարողների համար ապրանք արտահանելու դեպքում գրավոր թույլտվության պահանջը պետական եկամուտների կոմիտեն վերացրել է։ Հիմա նրանք պետք է միայն հայտարարագիր ներկայացնեն Մաքսայինին։ Որևէ տնտեսվարող, որևէ ապրանք Հայաստանից արտահանելիս այլևս պարտավոր չէ որևէ տեղ դիմում գրել, միանգամից հայտարարագիրը ներկայացնում է եւ ապրանքը արտահանում է։ Պեկ փոփոխությունը վերաբերում է արտահանվող ֆերոմոլիբդենին, օպտիկական սարքերին, քիմիական տարբեր միացություններով նյութերին ու ապրանքներին, որոնք համարվում են ռիսկային ապրանքներ։ Արտահանման այդ գործընթացը հիմա իրականացնում է ուժեղացված ռիսկերի կառավարման համակարգը։ Մետաղի ջարդոնների արտահանման համար լրացուցիչ ուսումնասիրություն է պետք, քանի որ դրանց արտահանումը Հայաստանից ժամանակավորապես արգելված է։ Ցավոք սրտի դեռ լինում են դեպքեր, որ տնտեսվարողները փորձում են ջարդոնը ներկայացնել որպես աշխատող որևէ սարք եւ արտահանեն։ Դրա հսկողությունը միևնույնն է տանում ենք։ Պեկ նահագայի տեղակալ հայտնեց, որ եթե տնտեսվարողները ցանկանան արտահանվող ապրանքը Մաքսայինը ուսումնասիրի, Պեկը պատրաստ է խորհրդատվության կարգով նախապես ուսումնասիրել փաստաթղթերը։ Վերջին մեկ ամսվա ընթացքում Պեկը 600-ից 700 այդպիսի դիմում է ստացել։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։